Երեկը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ընտրական օրենսգրքի շուրջ արդեն այսպես աշխատանքներ են տարվում եւ նախագիծը առաջիկայում պատրաստ կլինի։ Հնարավոր է նաեւ հանրապետականի ներգրավվածություն այդ նախագծի աշխատանքներին, այսինքն դա պատրաստելու առումով կա քննարկում առհասարակ իշխանության հետ։ Նախ ես օրը առաջ նշել եմ, որ նույն ընտրական օրենսգրքի վերաբերյալ հանրապետական կուսակցությունը պատրաստ է ծավալել քննարկումներ։ Եվ մենք կհանգենք մեր վերջնական որոշման քննարկումների արդյունքում, բնականաբար կլսենք նաև առաջարկություններ, կարծում եմ կտանք նաև առաջարկություններ։ Կլինեն շալուրջ քննարկումներ եւ հանձնաժողովի եւ քաղաքացիական հասարակության հետ, որ դրանից հետո մենք կգանք մեր վերջնական որոշմանը, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ դեռևս մենք չենք ստացել աշխատող փաստաթուղթը կամ միգուցե այդ փաստաթուղթը դեռևս գոյություն չունի, այսօր վաղ է խոսել մեր վերաբերմունքի մասին ընտրական նոր օրենսգրքի կամ բարեփոխված օրենսգրքում կամ փոփոխությունների վերաբերյալ։ Ամեն դեպքում մեր փոփոխությունների վերաբերյալ մենք էլ կունենանք մեր կարծիքը, կտեսնենք ինչ փաստաթուղթ է նոր։ Հիմա կարծում եմ վաղ է խոսել, ինչ էլ խոսենք, հիմա դրանք ենթադրական գնահատականներ են, որոնք կարծում եմ դուրս չեն։ Բայց նամանազը մեր կողմը, քանի որ մենք չենք գիտենք իրանք ինչ են առաջարկում։ Ունեք սկզբունքային մոտեցումներ, որոնք ամեն դեպքում չեք ընդունի, եթե փոփոխվի կամ խմբակցությունը դուք։ Խմբակցությունը բաղկված է 58 պատգամավորից, ամեն մեկը իր կարծիքը կարող է ունենալ։ Ես ունեմ իմ կարծիքը, ես մնում եմ իմ կարծիքին, որ ռեյտինգային ինքը համամասնական տարածքային ցուցակները ավելի ժողովրդավարական են, քան համամասնական բաց ցուցակները։ Ինչու՞, որովհետև ասել եմ, համամասնական բաց ցուցակը գերում է կուսակցության գործադիր մարմինը կամ խորհուրդը, եւ 1-2-3 հոգով են որոշում, շարմազանով նլի 7 համարը թե 70 համարը, իսկ կոնկրետ մեր դեպքում, հա, իսկ տարածքային ցուցակները նաեւ հնարավորություն են տալիս, որպեսզի առնվազն 50%-ով ընտրողները տարածքի ունենան իրենց ուղիղ մասնակցությունը, իրենք ընտրեն յուրաքանչյուր կուսակցության կամ դաշինքի ցուցակի, շարունակ են ուզում տեսնել Մելիքյանին, թե Պողոսյանին, թե Պետրոսյանին։ Երրորդը սա նաև հնարավորություն է տալիս ուղիղ կապ հաստատել տեղի եւ տարածքների հետ, եւ միևնույն ժամանակ սա նաև համամասնական ընդդությունն է, ուշի ցանկանում տվյալ քաղաքական ուժին զանգել կարող է չտալ։ Բայց սա մտածում եմ, այս չեմ ուզում հերակաբանավեճի մեջ մտնել մեր գործընկերների հետ, իմ խոհին համոզմունքը նա է եղել, որ այսպես ասած ռեյտինգային համակարգը չի եղել խոչընդոտը, եւ առհասարակ ես խոչընդոտներ չեմ տեսել, եւ միգուցե ես հեռու եմ այն մարդկանցից, չեմ որ էյֆորիկ եւ էմոցիոնալ ճնշումների տակ իրա կարծիքը փոխում։ Ես ասել եմ, ուզում եմ ամբողջ աշխարհը ունենա մի կարծիք, եթե ես չունեմ իմ այդ կարծիքը, ես բնականաբար իմ կարծիքը կարտահայտեմ, թույլ տվեք ավարտեմ։ Դա իմ կյանքի հերոսը, դա Վազգեն Սարգսյանն է, եւ ինքը ասում էր, սա այդ կապ չունի, բայց ասում է, ես եթե ամբողջ աշխարհը լինի հոմոսեքսուալիստների եւ աղանդավորների պաշտպանը, ես հոմոսեքսուալիստների եւ աղանդավորների պաշտպան լինել չեմ կարող։ Հիմա ես եւ այդ հարցի շուրջ եմ սպարապետի հետ համաձայն, եւ շատ հարցերի շուրջ մարդ պետք է ունենա իր համոզմունքը, բայց կարծիք փոխելը կախված է նաեւ շատ բաներից։ Մենք կտեսնենք ընդրական օրենսգրքի ինչպեսի բարեփոխված տարբերակով կքննարկենք, մենք պատրաստ ենք, մենք ասել ենք Փաշինյանի կառավարությանը մենք ընդդիմություն ենք, բայց մենք գոտկատեղից ներքև հարվածներ չենք տալու, մենք լինելու ենք կառուցողական պետական ընդդիմություն, որը կգործի բացառապես Հայաստանի Հանրապետության ժողովրդի ու հայացքի շահերից ելնելով մեր պետությանը։ Հերթով աղջիկներ ասեն, որ ես նոր ինձ ուշադրի չէի գրեսում, կտեսնենք ամբողջությամբ, կքննարկենք, կներկայացնենք։ Պարոն Շարմազանը, պարոն Փաշինյանը նաև ասել էր, որ հավանական է համարում, որ ժամկետը հավանական համարում եք այս տարի, թե գուցե ավելի հետաձգվի, պարոն Շարմազանը, հաշվում եք։ Ես առհասարակ այդ հարցի շուրջ պատրաստ չեմ որևէ պատասխան տալ, որովհետև եթե մենք այդպես նայենք, 5-ամիսը մեկ կարող է Հայաստանում քաղաքական իրավիճակ եւ իրողություն փոխվի, եւ մենք պարտավոր ենք լինելու, եթե այդ դրամաբանությամբ նայենք, 5-ամիսը մեկ մեր երկրում անենք ընտրություններ։ Մի բան պարզ է, կքննարկենք, կտեսնենք, պետք է ամեն ինչի համար լինի իրավական ու քաղաքական հիմնավորում։ Այս պահին ես դա չեմ տեսնում։ Այս պահին ասած, ես մի 1-2-3 ամսվա ընթացքում, որովհետև այս պահին կա մի հիմնավորում, որ կառավարության ծրագիրը տապալվի, հաշվի առնելով Փաշինյանի 3-րդ հայտարարությունները, նա չի պատրաստվում բերել մի դատարկ թույլ, որպեսզի ծրագիրը տապալվի, հետևաբար եթե մենք ծրագիրը ընդունում ենք, արդեն մտնում ենք լրիվ այլ փուլի մեջ, եւ գոնե առաջիկա ամիսների ընթացքում արտահարտ ընդդիմությունների հասկացման մասին խոսել է ժամանակավոր եպե։ Հետո ինչ կլինի, պատրաստ չեմ պատասխանելու, քաղաքականության մեջ ոչինչ բացառված չէ։
ենք ազգային անվտանգության ծառայության պետի այն հայտարարությանը, որ աղմուկը հարուստ կոռուպցիոն բացահայտումներ են լինելու։ Մտավախություն չունեք, որ այդ բացահայտումների կհասնի նաև ձեր քաղաքական թիմին, այսինքն մարդիկ կլինեն, որոնք կլինեն նաև հանրապետականի։ Առաջինը, ես երբեք ոչ երեք, ոչ այսօր, ոչ վաղը չեմ արձագանքել ազգային անվտանգության պետերի և նախկին և ապագա և այսօրվա պետերի հայտարարություն, որովհետև ազգային անվտանգության ծառայությունը դա շատ լուրջ ծառայություն է, եթե մի բան ասում եմ, ուրեմն ինքը գիտի ինչ է ասում։ Սա իմ համոզմունքն է։ Երկրորդ, մտահոգությունների մասով, անձնապես իմ մասով ոչ մտահոգություն չունեմ և ինքս եմ կոչարել, որևէ ապօրինությունների մեջ չեմ եղել, որևէ կոռուպցիոն սխեմաների մեջ չեմ եղել, ու չկան, որևէ միջնորդավորված կրեշաներ չեմ եղել, որևէ ներգրման և արտահանման մեջ չեմ եղել, բիզնեսը ապօրինություն չեմ համարում, բայց վերջին 12 տարվա ընթացքում 24 ժամվա ռեժիմով զբաղված եմ եղել քաղաքականությամբ, ցավոք սրտիկ թե բարեբախտաբար բիզնես էլ չունեմ։ Ես կամ իսկ մնացածը արդեն թիմի մասով ես մեկ անգամ չէ, որ ասել եմ, իմ համար չկան արտոնյաներ և ոչ արտոնյաներ, կա օրինական քաղաքացի և քաղաքացի, ովքեր որ խախտում են օրենքը, անկախ նրանից դա կլինեմ ես, իմ եղբայրը, հորողբորոս տղան, թե իմ կուսակիցը, թե այսօրվա իշխանության ներկայացուցիչները, ինձ համար կապ չունի, այսինքն օրենքի առջև պետք է բոլորը լինեն հավասար և սա այն կոնցեպտուալ հարցերն է, որոնք իմ կարգավիճակի փոփոխությունից, այսինքն ընդդիմություն թե իշխանություն լինելուց չեն փոխվում։ Պարոն Շարմազանով, ԱԱՀ-ի պետի հայտարարությունը ենթադրում է, որ եթե իսկապես հայտարարվի, թե ինչի մասին է խոսքը ու ավելի մանրամասը ներկայացվի, այն ինչ ինքը հակնարկեց, ստացվում է, որ այս ամենը տեղի է ունեցել ձեր թիմի իշխանության լինելու պարագայում։ Սա ինչպես կբացատրեք, արդյոք այն ժամանակ ԱԱՀ-ն չի կարողացել լիարժեք աշխատիչ ու խոչընդոտներ։ Շատ հետաքրքիր հարցեր եք տալիս, դուք ասում եք բաներ տեսական, որոնք իրականություն չի, ժողովրդավարությունը ընդունում է ամեղության կանխավարկած, դուք ենթադրություններ եք անում։ Ես սպասում էի, որ դու գայք ինձ ասեք, ինչ ոնց եք վերաբերում, որ ընդդիմությունն ասում, օրինակ, հանկարծ չմտածեք, ես բոշկայեմ կդրում, ընդդիմությունն ասում 7.5%-ը նկարածա, բայց Ստեփանակյանը նշանակվել է, այսինքն ընդունում են, որ նկարաշի 7.5%-ը, ասեն տեսական աճեն կապահում։ Գնայեք եք պարոն վարչապետի կամ փոխվարչապետին ասեք, ես որ 6 ամիսը, 6 տարիա ինչ ասես, ասում ենք, որ Եվրասիական միությունը մեր անվտանգության շարից չէր բխում, հապկանդամ մի շարք երկրներ թշնամական են տրամադրվեց եղել, յա, այդ ոնց է անում, հանրապետականին օրը 10 տարի շարունակ, օրը 50 անգամ նույն հարցը տալիս եք, ասել են, լավ չեք հարցրել, սիրելիներս, ուրեմն Միվարկյան, ուրեմն ես խնդրում եմ, լրագրողը պետք ունենա սկզբունք, ինչպես քաղաքական գործիչ է, ԱԱՀ-ի պետի հետ կապված որևէ նոր բան ասել չեմ կարող, անկախ նրանից ով է, ինչ է, ոնց է արել, օրենքը խախտելա, մեռնեմ օրենքին, պետք է բոլորը պատժվեն, արտոնյալ չպետք է ոչ պետք է եղածնե, ոչ էլ հիմա պիտի լինի, բայց կա ամեղության կանխավարկած, ես սուրճի բաժակնայելով չեմ կարող ասել Պողոս տամեղավոր թե Պետրոս տամեղավոր, ին մասով է կարծնում, ես իմ գլխի տեր մարդ եմ, ասում եմ, ես մտահոգվելու խնդիր չունեմ, ես դասական քաղաքականությամբ, դասական իմաստով քաղաքական գործիչ եմ, որ ունի իր գաղափարախոսությունը և որի համար քաղաքականության մեջ որևէ զարգացում անսպասելի չէ, եթե մարդիկ հիասթափվել են, չգիտեմ, շոկի մեջ են, որ ընդդիմություն են դառել, դա շատ նորմալ է, բայց ուսախ կյանքը իշխանություն չես լինելու, քաղաքականությունը պայքար է, ով որ մտել է հանրապետական կուսակցություն և որևէ կուսակցություն, ասկողներ մեր կուսակցություն, իշխանություն ստանալու համար կամ պաշտոն ստանալու համար, հաստատ սխալ ճանապարհ անցել, ժամանակին որ Աշոտ Նավասարդյանին լսեր կամ կարդար, կիմանար, մեջբերում եմ Աշոտ Նավասարդյանին, հանրապետական կուսակցություն գալիս են, տալու գաղափարը, համոզմունքը և եթե պետք է կյանքը, բայց ոչ երբեք ստանալու համար են գալիս, և եթե որևէ մեկը, որ գալիս է հանրապետական կուսակցություն ստանալու պաշտոն, հաստատ սխալ կուսակցություն անցել, ես Աշոտ Նավասարդյանի, Անդրանիկ Մարկարյանի, Վազգեն Սարգսյանի ուսմունքի ժառանգորդն եմ, բնականաբար իմ մեծերվա կուսակցության նախագահի գլխավորությամբ։ Ոչ, դուք չեք տեսնում, որ ժամանակավոր է, չի, կոնկրետ հայտարարությունը արվել է կոնկրետ ժամանակաշրջանի համար, և եթե հիշում եք, կոնկրետ այդ հայտարարությունը կոնկրետ ժամանակաշրջանի համար համենայն դեպս իրական էր, որովհետև այդ ժամանակ խոսքը գնում էր 13 թվականի ընդդիմությունը համաձայնական բարեփոխումների մասին, և այսօր բոլոր ժամանակներում ճանապարհները պետք է ասեն այն քաղաքական ուժի առջեւ, որ պարլամենտում ունի մեծամասնություն և ով ունի ամենավճռական նշանակությունը
պետության ներքին եւ արտաքին քաղաքականության վրա ազդելու համար։ Պարոն Շարմազանով կպայքարե կրկին իշխանություն դառնալու համար։ Ո՞նց այն կուսակցությունը, որը չի, եթե կուսակցությունը չի ցանկանում գալ իշխանությանը, ի՞նչ կուսա, ուրեմն նա ՍՊԻ-ի է, բազմաբաժնետիրական ընկերությունն է։ Քաղաքական կուսակցության նպատակը դա գալ լինել քաղաքական դաշտում, հնարավորինս լինել իշխանության մաս, որպեսզի իր ծրագրերը իրականացնեն։ Ընդդիմությունը շատ քիչ հնարավորություն ունի իր ծրագրերը ներկայացնել։ Ցանկացած քաղաքական կուսակցության նպատակ դա նաև իշխանության գալն է։ Դե չեմ ասում մի ամիս հետո, որպես ինչ ասեք սա ռևանշա։ Ցանկացած այն կուսակցությունը, որի անունը քաղաքական կուսակցություն է, ոչ թե բազմաբաժնետիրական ընկերություն, ոչ թե բարեգործական ընկերություն, հասկացար, չէ՞, ոչ թե եղբայրական միություն, այլ իր անունը քաղաքական ուժ է, քաղաքական կուսակցություն է, եւ այդ քաղաքական ուժը իր առջև խնդիր չի դրել, ստանա ընտրողների ձայների մեծամասնությունը, որպեսի մի օր դառնա իշխանություն, ուրեմն այդ կուսակցություն չի, դա կամ հիմա կամ էլ գարեջրի սիրահարների միություն։ Ընտրություններով թե այլ ճանապարհով, օրինակ այնպիսի ճանապարհով, ինչպիսին։ Ոչ, ոչ, ես հանկարծ չմտածեք, որ ես համար կենթանու համառություն ունեմ և չեմ ցանկանում տեսնել մեր թերությունները։ Մենք թերություններ շատ ենք ունեցել, բայց այնինչ որ ասել եմ մեր process-ների մասին, սրանք քաղաքական process-ներ չեն։ Սա իմ կարծիքն է, սա միգուցե իմ գաղափարախոսությունից է գալիս։ Ես պահպանողական մարդ եմ, կոնսերվատոր եմ, կոնսերվատորները մերժում են հեղափոխությունը, կոնսերվատորները կողմեն էվոլյուցիոն բնականոն ճանապարհին։ Սխալներ ունեցել ենք շատ, դեռևս էֆորիկ էմոցիոնալ տրամադրությունը կտեսնենք։ Ես կարծում եմ, որ հիմնականում մենք ինչ որոշում որ կայացել ենք քաղաքական գլոբալ բացառության մեկի, որը հետո եղավ, դա շատ ճիշտ է։ Պարոն Շարմազանը, կրթության և գիտության նախարարը քոչեր արել դրոցի ուսուցիչներին դուրս գալ հանրապետական կուսակցությունից։ Կրթության և գիտության նախարին կոչ կանեի զբաղվել իր գործով, զբաղվել կրթությամբ և գիտությամբ և չխառնվել մարդկանց ազատ սահմանադրական իրավունքին։ Դպրոցի ուսուցիչ կլինի, հավաքարար կլինի, թե լրագրող կլինի, բացառապես այդ մարդն է որոշում լինել կուսակցական թե անկուսակցական, լինել քաղաքացիական պայմանագրի հանրապետական թե դաշնակցության թե ծառայության դաշինքի անդամ, դա այդ մարդկանց իրավունքն է։ Կրթության և գիտության նախարարը և ցանկացած նախարար պետք է հանդես գա ոչ թե կուսակցական մտնելու կամ կուսակցությունը լքելու կոչում, այլ պետք է անի, ես Արայիկին Հարությունյանը այնտեղ չեմ ճանաչում, բայց բավականին լավ բաներ եմ լսել, որ ինքը կերտ գրագետ տղայ է, բայց բացառությամբ մի հարց, ինձ միայն մտահոգեց ոչ այդքան այդ հարցը, որ ասելա, ի վերջո դուս եկալու թող դուս գա, խնդիր չկա, ես այն կարծիքին չեմ, որ հանրապետականները բոլորը այդ 150,000 ովքեր որ մտել են, բոլորը նենց Նժդեհան գաղափարախոսության ջեն պաշտպան, ջերմերան պաշտպաններ են։ Կյանքա, ով գնում է բարով գնա, ով մնում է բարով մնա։ Բայց ամենակարևոր բանը, որ կուսե, ինձ անհանգստացրեց ռազմահինասիրական կրթության վերաբերյալ նրա հայեցակարգը և նրա կարծիքը։ Ես գտնում եմ, որ մի երկրի, որտեղ ամենագլխավոր խնդիրը ազգային պետություն կառուցելն է, ազգային հասարակություն կառուցելն է, որը ունի պատերազմի վտանգ և Թուրքիայից, և Ադրբեջանից, և Նախիջևանի հատվածից, էլ Ադրբեջան Թուրքիայից, առնվազն քաղաքական կարճատեսություն է հրաժարվել ռազմահինասիրական ներդրումության դոկտրինից։ Պարոն Շարմազանով, դա եւ հայտարարություն այդ ազգանակից է հրաժարվելու մասին։ Անվտանգության խորհրդի քարտուղարին լույսի չեմ ոչ ծանոթ եմ, ոչ էլ կարդացել եմ, ինչի ասել, կարծեմ Վիգեն Սրակցյան պատասխանում։ Պարոն Շարմազանը, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ դեմս Հայաստանում չկա սփեր վարչապետական համակարգ, Հայաստանում կա բացառապես խորհրդանական համակարգ։ Ինչպես ասել եմ Սերժ Սարգսյանի դեպքում, նույնը կարող եմ ասել Նիկոլ Փաշինյանի դեպքում։ Պարլամենտ ունի լուրջ վերահսկողական մեխանիզմներ, եւ եթե պարլամենտական ուժերը լինեն իրաստեղում, որևէ վարչապետ չի կարող վերահսկել սփեր վարչապետի։ Կլինա Նիկոլ Փաշինյանը թե Պողոս Պողոսյանը։ Ես չեմ ասում, դուք ասում եք սուպեր վարչապետական, ասեմ չկա սուպեր վարչապետական, կա խորհրդանական, կմասնակցեն թե չեմ մասնակցեն, մենք ասել ենք մեր դռները բաց են ցանկացած հարցի քննարկման համար, բացառապես 5 հարցի։ Առաջինը, որը կվտանգի բանակաշինությունը, երկրորդը, որը կվտանգի հայոց ցեղասպանության ճանաչումը, երրորդը, որը կվտանգի Արցախի հանրապետության միջազգային ճանաչումը, չորրորդը, որը կվտանգի մեր ազգային արժեքային համակարգը եւ հայոց եկեղեցին, եւ հինգերորդը, որը կվտանգի Հայաստանի մասնակցությունը անդամակցությունը ՀԱՊԿ-ին։ Շարմազանով, երբ Փաշինյանը ելույթ էր ասել 5 հարցից, մնացած հարցերում մենք, եթե այս 5 հարցը լինեն վտանգներ եւ հետ քայլեր, պարզ ասեցի, չէ՞,
արժեքային համակարգ, Ղարաբաղ, բանակաշինություն, ցեղասպանություն, մեկ էլ ՀԱԲ եւ ԻԱՏՄ։ Երբ Նիկոլ Փաշինյանը ելույթեր ունենում որպես վարչապետի տեխնոցու, եթե սխալ չեմ հիշում, դուք ձեր ելույթում ասացիք, որ Արցախի, նաև ասացիք, որ Արցախի հետ կապված իր տեսլականը ձեզ համար այդքան էլ հստակ եւ պարզ չէ։ Դրանից հետո արդեն ընտրված ժամանակ Փաշինյանը հաճախ անդրադարձավ Արցախի հիմնախնդրին, դրա լուծման տարբերակներին, երևի թե ամենա, այսպես ասած, քննարկվող հարցն էլ դարձավ Արցախը հակամարտության կողմ Արցախը բանակցությունների սեղան վերադարձնելու նրա հայտարարություն, ես ուզում եմ անդրադառնալ նրա ընդդուններին, այդտեղ ինչ որ ձեզ համար պարզվեց նրա դիրքորոշումը, դուք հիմա հասկանում եք, թե ինչպիսի մտեցումներ է որդեգրել Փաշինյանը, կան ինչ որ մտահոգիչ բաներ ձեզ համար։ Նախ Արցախի մասով ես առաջինն եմ արձագանքել եւ նշել եմ, որ Հայաստանը ոչ թե հակամարտության կողմ է, այլ բանակցությունների կողմ եւ Արցախի միջազգային հավատամության միջազգային երաշխավոր։ Նիկոլ Փաշինյանին լավ եմ ճանաչում, 6 տարի հետ աշխատել ենք, միասին աշխատել ենք։ Կարծում եմ իմ տպավորության Փաշինյանը այլևս նման հայտարարություն չի անի։ Միգուցե սա քաղաքական ազգուշություններ, միգուցե էմոցիոնալ գնահատականներ, միգուցե այլ բաներ ուզում ասի, այլ բան ստացվեց, բայց հաստատ սա հայտարարություն չէ, որը բխում էր մեր բանակցային շահերից։ Մյուս հայտարարությունը, որ Արցախը պետք է վերադառնա բանակցությունների սեղան, դա միանշանակ ողջունելի է, որովհետև մենք դրա մասին շատ ենք խոսել։ Իսկ կոնկրետ հակամարտության մասով ես մի բան ասեմ, էլի, ես պետական մարդ եմ, Նիկոլ Փաշինյան իմ երազած վարչապետն էլ չի, բայց ցանկացած բանակցություններում ես իրա մեջքին կանգնացել եմ, որովհետև ինքը իմ պետության վարչապետն է։ Թող Ալիևներն ու Էրդողաններ ու որևէ մեկը մտքում չասնի, որ իմ երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, որի հետ ես ունեմ խորը գաղափարական եւ քաղաքական տարաձայնություններ, ես իրա յուրաքանչյուր հանդիպումում աղոթելու եմ ու ամեն ինչ անում եմ, որ ինքը հաջողի, եթե ինքը հաջողես բանակցություններում, ուրեմն կհաջողի Արցախը, կհաջողի հայ ժողովուրդը։ Ես պետական ոնց եղել եմ, տենց էլ կամ Հայաստանից մեծել սեր չունեմ, վերև նաստված ներքևիմ Հայաստան։